Բարև ձեզ երևի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ Պլուսի Postscriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ինտերնետ հանրություն հասարակական կազմակերպության փոխնախագահ Գրիգոր Սաղյանը։ Շնորհակալություն Գրիգոր, որ եկել եք։ Այսօր, ինչպես գիտեք, ապահով համացանցի միջազգային օրն է։ Եվ բնականաբար մենք հայաստանյան խնդիրներն ենք քննարկելու, այ բոլոր տնտեսության բոլոր ոլորտներում ասում են մենաշնորները վատ բան են, ինչքան շատ լինեն միջին եւ փոքր ձեռնարկություններ, այդքան լավ, ինչքան քիչ լինեն սուպերմարկետները, այդքան լավ։ Հիմա կարելի է նույնը ասել ինտերնետ պրովայդերների մասին, որովհետեւ մեծերը կան, եթե դու կապված ես մեծի եւ փոքրի հետ, ապա այդ փոքրը վերցնում է մեծից, եւ այդպիսով դու այլընտրանքային, այսպես ասած, ճանապարհներ չես տեսնում։ Ընդհանրապես հարցը ավելի լայն կարելի է դիտարկել։ Պարզվեց, որ Հայաստանը 135-րդ տեղում է մրցակցային պաշտպանության գործընթացում 140 երկրից։ Մենք վերջերս տեղեկացանք եւ ուրեմն բոլորի մոտ առաջացնում է հարց. Լավ է դա, թե վատ, թե ճիշտ թվեր են, թե ոչ։ Կարծիքա, որ ճիշտ թվեր չեն։ Բայց մենք տեսնում ենք, որ ըստ երևույթի դա ճիշտ թվեր է, մենք տեսնում ենք օպերատորների քանակը գնալով նվազում է, ինչպես գիտենք, տեղի ունենում շուկայում կոնսոլիդացիա, այո, Icon-ը, Netsis-ը, միացան Ucom-ին, շատ մաներ օպերատորներ հաստորեն դադարեցրեցին իրենց աշխատանքը, և հիմա մենք տեսնում ենք մի իրավիճակ, երբ որ կա մի 4-5-6 համատաբար մեծ օպերատոր, ընդ որում օպերատորները բաժանված են երկու հիմնական խմբերի՝ լարային եւ անլար։ Լավ է թե վատ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես մրցակցության արկայությունը դա լավ է, իհարկե կան սուպերմարկետներ եւ անշուշտ սուպերմարկետների կողքը կան փոքր խանութներ նույնպես։ Պարզապես ծառայությունների որակը, մակարդակը տարբերվում են այդ երկու, այսինքն փոքր խանութները են առաջարկում, ինչ որ չի կարող առաջարկել սուպերմարկետը, այսինքն մեր իրենց նիշան։ Այդ փոքր պրովայդերները ընդհանրապես կվերանան այդ ընկերությունները Հայաստան։ Ես կարծում եմ անպայման կվերանան, կվերանան, եթե մրցակցության պաշտպանությամբ զբաղվող մարմինները չօգնեն, որպեսզի նրանք լինեն։ Ընդհանրապես մրցակցությունը պետք է պաշտպանել, որովհետև փոքր շուկա է Հայաստանը, մեծ ընկերության համար ոչ մի դժվարություն չկա փակել բոլոր մնացածներին թողել 3 ընկերություն։ Պետությունը պետք է խառնվի։ Անշուշտ։ Կարգավորող մարմինները, մենք ունենք երկու կարգավորող մարմին։ Որոնք են դրանք։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողով եւ տնտեսական պաշտպանության ելի հանձնաժողով։ Հա։ Լավ։ Այս տնտեսական մրցակցության պաշտպանում։ Այո։ Տեսեք, ես օգտվում եմ մի հատ մեծից, մի հատ փոքրից։ Իմ ինտերնետը անջատվել է։ Եվ ես կարծես թե այլընտրանք ունեմ, չէ՞, բայց պարզվում է, որ այդ փոքրը իրականում այդ մեծի ֆիլիալն է, մեծից է վերցնում, հասկանում եք, եւ երբ որ ինտերնետ անջատում է, ես այլևս չեմ կարողանում ընդհանրապես կապ ունենալ։ Ասեմ, ուրեմն այսօր 4 կազմակերպություն Հայաստանում, 4, կարելի ասել 3, միաձուլման պատճառով, Armentel-ը, ADC-ն, Ucom-ը ունեն առանձին իրենց մալուխները, որոնք միացնում են Հայաստանը արտասահմանի հետ։ Կան նաև առանձին մանրաթելիկ մալուխի մեջ, որոնք վարձակալվում են Օրանժի և Վիվասելի կողմից, այսինքն ստացվեց 3 պլյուս 2 պլյուս 2, պարզապես են երկուսը նույն մալուխն են օգտագործում, բայց մալուխները 3 առանձին մալուխ են, ընդ որում մի մալուխը, երկու մալուխը գնում են դեպի Վրաստան, իսկ մեկը դեպի Պարսկաստան։ GNC-ն ունի Պարսկաստան, Armentel ունի Պարսկաստան, և են մնացած 3-ը, որոնց մասին ես ասացի, նույնպես ունեն մալուխներ դեպի Վրաստան։ Ընդ որում Վրաստան դուրս եկող մալուխները անցնում են 2 տարբեր ճանապարհներով։ Ինպես որ են տատիկի պատմությունը, որը որ վնասել էր մալուխը, այո, դրա մասին ասում եմ։ Մի քիչ կասկածելի պատմություն է, ոնց որ թե այդպես չի, կամ համընկել էր այդ ժամանակահատվածի։ Իսկ իրականում ինչ է եղել այդ դեպքում, չգիտենք։ Այսինքն ակուլան էլ չի կարա, հա, շնաձուկը վերցնի, կծի, ասենք թե մալուխը բան սերծովի տակով։ Խարիսխները լինում է, որ վնասում են, այսինքն
5-6 տարի առաջ նման դեպք եղել էր, խարիսկը վնասել էր, բայց դա այս այդ դեպքը չի։ Եվ ուրեմն տեսեք, 3 բջջային ծառայությունները ապահովում են ինտերնետ տարբեր մալուխներով, 2-3 արդեն ընկերություն ունեն անկախ իրենց մալուխները դեպի Վրաստան, 2-ը դեպի Պարսկաստան, Իրան։ Ցանկացած բջջային օպերատորի քարտով դուք կարող եք ունենալ ձեր պահոստային կապը։ Այսինքն, եթե չեք ուզում, որ լարային կապը, եթե ձեր անջատվել է, մի հոգի, երկու հոգի կարող են օգտվել որևէ բջջային օպերատորի SIM քարտից, որը որ թույլ է տալիս ինտերնետի միացումը ապահովել։ Հասկանալի։ Մարտի 1, ուրեմն ես տպագիր մամուլի ներկայացուցիչ եմ եւ ինտերնետ եւ կայք ունեմ, հա։ Տպագիրը շատ պարզ է, հա, ինչպես եղավ։ Եկավ ուրեմն ԿԳԲ-ի ներկայացուցիչը տպարան, ես սկսեց կարդալ նախորոք, թե ինչ եմ ես գրելու, եւ ասեց, ինձ քո գրածը դուր չի գալիս։ Չի տպվում թե։ Ինտերնետ կայքը մի քիչ ուրիշ ձև է։ Նրանք այն գլխից, ինչպես ասում են, անջատեցին մեր կայքը, ասել եւ մեր պրովայդերը մեզ նամակ ուղարկեց, որ ԿԳԲ-ն անջատեց ձեր կայքը։ Օրինականը օրինական չի, կրկնվելու է այդպիսի բան, թե չի կրկնվելու, եւ ինչ է պետք անել, որ չկրկնվի։ Դե սկսեմ նրանից, որ ինտերնետ հանրություն հասարակական կազմակերպությունը, որը որ բաժանում է դոմենային անուններ, սկսենք երկու մասից այս խնդիրը՝ դոմենային անունների անջատում եւ ֆիլտրների տեղադրում, որպեսզի հնարավոր չլիներ միանալ այլ աղբյուրներին։ Նրանք երկուսը տարբեր գործընթացներ են։ Ինտերնետ միություն հասարակական կազմակերպությունը ղեկավարվում է ՀՀ օրենսդրությամբ։ Եվ եթե ՀՀ օրենսդրությամբ որոշվել է, որ անհրաժեշտ է այս կայքը, օրենսդրությամբ սահմանված կարգով որոշվել է, որ այս կայքը անհրաժեշտ է, որպեսզի նա չերևա ինտերնետից, բնականաբար ինտերնետ հանրությունը պարտավոր է կատարել այդ հրահանգը։ Մարտի 1-ին չէ, մարտի 3-ին կարծեմ, մարտի 3-ից 4-ը, մարտի 3-ից 4-ը, երբ որ ազգային անվտանգության ծառայությունների ներկայացուցիչները հրահանգեցին անջատել ինչ-որ ցանկով կայքեր, բնականաբար անհրաժեշտ էր, այսինքն ոչ թե անհրաժեշտ էր, դա Հայաստանում գործող կազմակերպության պարտականությունն է, արտակարգ իրավիճակի պայմաններում անջատել կայքերը։ Եթե դու չես անջատում, նշանակում է դու սկսում ես հակասության մեջ մտնել գործող օրենսդրության հետ։ Հիմա վեճը ընդհանրապես նրանում է, թե ով է հրահանգելու, անհրաժեշտ է արդյոք դատարանի որոշում, թե չէ։ Այո, անհրաժեշտ է արդյոք։ Դեմ Միացյալ Նահանգներում, եթե գիտեք, 10 օր առաջ կոնգրեսում փորձում էին անցկացնել երկու ակտ՝ ՍՈՊԱ եւ ՊԻՊԱ, որոնք հնարավորություն էին տալիս առանձնատական որոշման փակել կայքերը։ Ինտերնետ հանրության համաշխարհային ջանքերի հաշվին հաջողվեց, որ Միացյալ Նահանգների կոնգրեսում այդ ակտերը չընդունվեն։ Այսինքն, նույն տեսակի պայքար, իհարկե, այնտեղ 60-ը հեղինակային իրավունքների պաշտպանության գծով է, այնտեղ շատ մեծ կայք փակեցին հենց այն պատճառով, որ նա գողանում էր մեգա շեյր, թե ինչ է, չէ, ուկրաինականը, չէ, ամերիկայում էր, Պիրաբեն է փակել, բայց այդ չի սկզբունքայինը այն է, որ այսօր ամբողջ աշխարհում գնում է բանավեճ, կարելի է արդյոք փակել կայքը առանց դատարանի որոշման։ Ըստ երևույթի այսօր ինտերնետ հանրությունը համաշխարհային մնացած հասարակական կազմակերպության ըստ երևույթին նրանց հաջողվում է դեռ պայքարել եւ թույլ չտալ, որ նման որոշում համաշխարհային մակարդակով ընդունվի։ Դե եթե Միացյալ Նահանգներում ընդունվեց, ապա անալոգիայով շատ երկրներում, Եվրոպայում էլ չի ընդունվի, հա։ Եվրոպայում հիմա էլի այդ նույն գործընթացը շարունակվում է, մեկ այլ ակտ քննարկում է, ոնց ինչպես պետք է անենք Ֆրանսիայում օրինակ։ Մտցրել են տուգանքներ, եթե դուք ստանում եք ոչ լեգալ, միանում եք ոչ լեգալ տեղեկատվության աղբյուրի, ապա ձեզ նշանակում են տուգանք 3 անգամից հետո։ Սա օրինական իրենց գործն է առանց դատարանի որոշման։ Ընդ որում իմ ասածի իմաստն ի՞նչն է, որ քանի որ ընթացքում է զարգացումը ինտերնետի, նոր նորմերը, որոնցով կղեկավարվեն օպերատորները, իշխանությունները, հիմա գտնվում են ձևավորման փուլում։ Բայց եթե պետության մեջ ընդունվել է արտակարգ իրավիճակ, ցանկացած արտակարգ իրավիճակում ազատությունները ինչ որ ձևով սահմանափակվում են, թե մեխանիզմը, թե ինչպես են սահմանափակվելու, մեզ հայտնի չի, որովհետև մանրամասնած չի, բայց մենք բոլորս գիտենք, եթե ազգային անվտանգության ծառայությունը հրահանգում է, ապա դիմադրել չարժի։
Հասկանալի է, ընդհանրապես, եթե այդպիսի իրավիճակ լինի, եւ որովհետեւ 2008 թվականից մինչեւ 2012 թվականը արդեն մեծ ժամանակ է անցել եւ տեխնոլոգիաներն են զարգացել, չգիտեմ, սոցիալական ցանցեր եւ այլն եւ այլն։ Այս մեխանիզմը կգործի փակել սայթերը, որ մարդիկ ինֆորմացիա չստանան։ Ինձ թվում է արդեն ավելի բարդ կլինի, հա՞։ Չէ, ֆիլտրել պարզապես, անունը փակելով շատ բանի չես հասնի, որովհետև տեղեկատվությունն այսօր բացի կայքերից տարածվում է սոցիալական ցանցերով, Facebook, Twitter, Одноклассники, Հայաստանի պարագայում, եւ այստեղ պայքարի ձևը պետության կողմից, եթե չի ուզում որ տարածվի անլեգալ ոչ լեգալ կոնտենտ, դա պարզապես ֆիլտրներ տեղադրել, այսինքն թույլ չտալ, որ օգտվողները Հայաստանից միանան Facebook-ին։ Հա, նույնպես Չինաստանում է, հա, Չինաստանում, Պարսկաստանում, Բելարուսիայում, այսինքն երկրները, ամեն մի երկիր ընդունում է մի ակտ, Բելարուսիայում արգելված է կայքերը տեղակայել Բելարուսիայի տարածքից դուրս։ Սա արվում է պարզ տրամաբանությունից ելնելով, որ եթե կայքը գտնվում է Հայաստանում, ապա արարքնել է Բելարուսիայում, ապա արարքնել է կատարվում Բելարուսիայում։ Այո։ Նշանակում է Բելարուսիայի իրավապահ մարմինները, օգտվելով իրենց տարածքի սուվերենիտետի իրավունքից, իրավունք ունեն միջոցներ ձեռնարկել իրենց տարածքում տեղի ունեցած ենթադրենք հանցագործության։ Այսինքն սերվերը անջատել Բելարուսիայում, եթե իմ սերվերը Ամերիկայում է, իմ սերվերը ոչ ոք չի կարող անջատել։ Բելարուսիայի, հա, չեն կարող, որովհետև Միացյալ Նահանգների տարածքում է։ Դրա համար Բելարուսիայում գնացել են այդ ճանապարհով, Ղազախստանում նույնպես որոշ ուղղությամբ, այսինքն նրանք պահանջում են, որ հոստինգը տեղի ունեն կատարվի միայն Բելարուսիայի տարածքում։ Շատ լավ։ YouTube-ը նույնպես, հա, ես YouTube-ի հարցը մի քիչ ընդհանուր առմամբ նույնպես, հա, մի քիչ ավելի տեխնիկապես բարդ է, բայց նույնպես YouTube-ը հիմնականում գտնվում է Միացյալ Նահանգներում, բայց այստեղ մենք ունենք հայալային սերվերներ, որոնք եթե մենք միանում ենք YouTube, մենք չենք գնում Կալիֆոռնիա։ Մենք միանում ենք այստեղի հայալային սերվերին, որը որ կուտակում է առավել հաճախակիորեն ստացվող տեղեկատվությունն այստեղ, բայց դա տեխնիկական արդյունք, կարելի է դա փակել։ Շատ լավ, այսքան շատ վատ, եթե հուսանք էլ այդպիսի իրավիճակ չի լինի, որ ստիպված լինեն, հա, պետք է աշխատել, որ նման իրավիճակ չլինի։ Ընդհանրապես տարբեր թվեր են ասվում, թե քանի հոգի, քանի տոկոս է Հայաստանում այսօր օգտվում ինտերնետից, 10-10%, 30%, դուք ձեր կազմակերպությունը հաշվել է դա, կամ ընդհանրապես հնարավոր է դա հաշվել։ Հա, հնարավոր է, պարզապես անհրաժեշտ է սահմանել, ինչ ենք ասում, երբ որ ասում ենք, ինչ ենք հասկանում, երբ որ ասում ենք ինտերնետ։ Այսօր բոլոր բջջային հեռախոսների օգտվողները ունեն ինտերնետ հասանելիություն։ Դրա համար կարելի ասել Հայաստանի ամբողջ բնակչությունը միացած է ինտերնետին, սա մեկ։ Դրա համար անհրաժեշտ է տարանջատել ընդհանրապես, ինչպես արվում է աշխարհում, պետք է տարանջատել լայնաշերտ ինտերնետ եւ ինտերնետ։ Լայնաշերտ ինտերնետը դա այն ինտերնետն է, որը ունի ըստ մոտավոր լողացող սահմանման մոտավորապես 500 կիլոբիթ վարկյան սկսած դրանից, այդ արագագործությունից։ Եթե ընդունում ենք այդ բաժանումը, շատից քիչ ընդունված, ապա Հայաստանում մոտավորապես 200-250,000 ինտերնետի օգտվող կա։ 2 միլիոնից, հա, այսինքն 10% ոչ ավելի, հա։ Չէ, եթե վերցնում ենք լարային ինտերնետը, ապա մոդեմը գտնվում է տան տնտեսության մեջ։ Այնտեղ ոչ մի հոգի է, ընտանիքը եթե միջինը աշխենք, որ 4 հոգի են, հանգիստ կարելի է բազմապատկել 2-ով կամ 3-ով այն ինտերնետը, որը որ ապահովում է տանը, պատկերացնու՞մ եք, հա, ասենք եթե 100,000 բնակարան է Արմեն Թելիտեվյալներով, ինքը միացրել է 100,000, ապա 3 անգամ հանգիստ կարելի է բազմապատկել ամուսին, կին, երեխաներից մեկը կամ 2 երեխա, այսինքն 3-ով բազմապատկում են 300,000, եւ մնացածներն էլ երեւի մի, նո, մի 500,000 անց հասանելիություն ունի, բայց պայմանագրերի քանակը, ես ասեցի, այսօր գնահատվում է 250,000 դից։ Այդ տեսեք, ես կարծում եմ, որ մեր երկիրը շատ կզարգանա, եթե Երևանից դուրս ինտերնետը լինի նույնքան լավը, որ ինչքան Երևանում։ Երևանում էլ է վատը, բայց համենայն դեպս ես ապրում եմ
Երևանից դուրս, ընդհանրապես 3 կիլոմետր Երևանի սահմանից դուրս, բայց այնտեղ ինտերնետը շատ ավելի վատն է, ասենք Զովունիում եմ ես ապրում, շատ ավելի վատն է, քան Դավիթաշենում, հա, եւ տարբերությունը կրկնում եմ 3 կիլոմետր է, պրովայդերը, որը ինձ տրամադրում է կապ, այդ կապը դանդաղ է, Վիվասելը, Արմենտելը եւ Օրանջը, որը ես ունեմ, նույնպես բավարար կապ չի ապահովում։ Այ երբ եք պատկերացնում, որ կլինեն այդքան, չգիտեմ, այդ հաղորդիչներ, հա, հաղորդակներ Հայաստանում, որ ինչպես Երևանում, այդպես էլ, չգիտեմ, Համզա Չիմանում նույն ինտերնետը լինի։ Դա կախված է միմիայն այն արագությունից, որոնցով օպերատորները Armentel, Vivacell եւ Orange ծածկույթն ապահովեն իրենց անլար ինտերնետով։ Հիմա Vivacell-ը Ucom-ը չի կարա դա անի։ Զովունի։ Ընդհանրապես քիչ հավանական է, որովհետեւ Վարդենիս չէ, քիչ հավանական է, որ Յուքոմը Զովունի գա, որովհետեւ Զովունիում ինչքան ես տեղյակ եմ, 1-2 հարգանի տներ են։ Այո, այսինքն բազմաբնակարան չեն, այսինքն բազմաբնակարանը շատ ավելի էֆեկտիվ է օպերատորի տեսակետից, լարը հասցնում է մի շենք, այնտեղ 50 բնակարան, մի գյուղ փաստորեն, իսկ եթե եկար Զովունի, ուրեմն ամեն մի տուն պետք է օպտիկա մանրաթել քաշել, ծախսերը ավելի շատ են։ Այո։ Այնպես որ դա կլինի Զովունիում լարային ինտերնետ, այն ժամանակ, երբ որ բոլոր բազմաբնակարան շենքերը ինտերնետին Երևանում միացած լինեն, նոր արդեն էքսպանսիան կգնա դեպի, եթե իհարկե անլար ինտերնետի արագությունը այդ օրը, երբ որ այդ լավ ժամանակը գա, արդեն այնքան բարձր չլինի, որ դուք արդեն չուզենաք լարային ունենալ։ Շատ լավ։ Հետևաբար լուծումը բջջային օպերատորներն են։ Նման վայրերում, ինչպես Զովունի, այո։ Եվ նրանք ինչ արագությամբ են ընդհանրապես Երևանից դուրս կառուցում իրենց բաները, հաղորդակները։ Vivacell-ը իհարկե շատ մեծ քայլ է արել առաջ, տեղադրել է 4 սերնդի ինտերնետ հասանելիության 40 կայան, որոնք արդեն աշխատում են, ճիշտը 40 կայանը բավական չի ամբողջ Երևանը ծածկելու, բայց դա Երևանը։ Երևանը։ Բայց դա այն փորձն է, որը որ ընկերությունը կհավաքի եւ կսկսի տարածվել։ Orange-ը շատ մեծ քայլեր է անում, նրանք ապահովում են 3G++++, ինչ որ տեխնոլոգիա, անոնը չեմ հիշում կոնկրետ, որը որ ապահովում է 40 մեգաբիթ արագագործություն, որը նույնպես հսկայական արագագործություն է։ Նու Armentel-ը մենք պլանների մասին չգիտենք, չեն հայտարարում, բայց նրանք ունեն շատ մեծ զարգացման ծրագիր։ Լավ, հակերների մասին, հա, ամենահետաքրքիրը։ Ընդհանրապես ձեր կազմակերպությունը զբաղվում է այդ ատակաների խնդրով եւ այդ ատակաների դեմ նառնելու, ասենք թե Ռուսաստանում այդպեսի բան տեղի ունեցավ ընտրությունների ժամանակ, իմացաք, չէ՞, Էխո Մոսկվայի, չգիտեմ, եւ մի շարք այլ կայքերի վրա անհայտ տեղից ատականեր, հարձակումներ տեղի ունեցան։ Մեր մոտ էլ ընտրություններ սպասվում։ Շատ կարևոր հարց է, ինտերնետ հանրություն հասարակական կազմակերպությունն ունի համակարգչային անվտանգության արձագանքման կենտրոն, որը որ հավաքում է տեղեկատվություն, թե քանի վարակված համակարգիչ կա Հայաստանում բոլոր օպերատորների ցանցերում, եւ արդյոք կան մեր մոտ ցանցերի կառավարման, այսինքն վնասակար ցանցերի կառավարման կենտրոններ։ Սա ուրեմն ներսից դեպի դուրս գնացող գրոհների մասին է։ Եթե դրսից դեպի ներս եկող գրոհների մասին, երկու խոսք ասեմ, դա ինչ է։ Վարակված համակարգիչներում գտնվում են ծրագրեր, որոնք քնած են միջև ինչ որ X ժամ։ Այդ X ժամին ղեկավարը հրահանգ է տալիս եւ այդ 10000, 50000, 1 միլիոն համակարգիչները սկսում են ուղղորդված մի կայքից ինչ որ տեղեկատվություն քաշել, որը այդ կայքը չի դիմանում եւ այդ կայքը դադարեցնում է պատասխանել։ Բացի այդ, լցվում է նաեւ այն կապուղին, որը որ միացնում է կայքը ինտերնետին։ Հայաստանի դեպքում դա կհանգեցնի նրան, որ մեր երկրի ամբողջ այդ գիծը կապուղին, որը որ միացնում է աշխարհի հետ, կարող է այնպես տեսվել, որ մնացածներն էլ նեղվեն։ Ասում եք, մի քանի հատ է այդ կապուղինը, մի հատ չի, չէ, մի հատը, որով ինքը կարող է լցվել, եւ այդ օպերատորը, որը այդ մի կապուղով միացած է, նա կզրկվի, նրա բոլոր կայքերը կզրկվեն, ուրեմն ինտերնետին միանալու հնարավորությունից։ Նման գրողները կոչվում են distributed denial of service, այսինքն տարաբաշխված ծառայություններից մերժում, այնպես եթե թարգմանենք,
գրողներ եւ կազմակերպում են բոտ ցանցերի միջոցով, այսինքն վարակված 10,000, 100,000, 1 միլիոն համակարգիչների վարակված համակարգիչների ցանցերի միջոցով։ Աշխարհը պայքարում է դրա դեմ պայքարելու միակ միջոցն այսօր դա այն է, որ դիմել կոնկրետ այն երկրին, որտեղից հազարավոր համակարգիչներ քեզ գրողում են։ Բայց ինչի՞ իմանան, որտեղից են գրողում։ Օպերատորների գիտի, գիտեն իհարկե, IP համարները երևում են, որտեղից է գրել, դիմում ես օպերատորին, ասում ես ձեր մոտից մեր վրա DDoS գրող է, նա այնտեղ միջոցները ձեռնարկում, փակում է։ Մասնավորապես ճանապարհներից մեկը դա է, կամ դու ես փակում, կամ ասում ես քո upstream-ին, այսինքն այն օպերատորին, որը որ քեզ ծառայություն է մատուցում, այդ քո հետ պայմանագրային հարաբերությունների մեջ գտնվող քեզ ինտերնետ մատակարարողը ինքն է փակում այդ IP-ների ցանկը, որոնցից քո վրա գալիս են գրողներ։ Չինաստանը հարձակվում է Հայաստանի վրա, ոնց եմ ես պաշտպանում։ Եթե դուք ստանում եք ինտերնետը, ենթադրենք Ռոստելեկոմից, ապա անմիջապես կապվում եք Ռոստելեկոմի հետ, տալիս եք այն ցանկը IP համարների, որոնցից ձեր վրա գալիս է գրող, Ռոստելեկոմը օպերատիվ կերպով այդ IP համարներից եկող տեղեկատվությունը ֆիլտրում է եւ չի թույլ տալիս, որ գա ձեր վրա։ Հաճախ ես կարդում եմ, հա, մամուլում, կայքերում, ադրբեջանցի հակերները մտան այս ինչ սայթը, տեղադրեցին այս ինչ բանը, հետո հայ հակերները համապատասխան գործողություններ ձեռնարկեցին եւ նույն բանը արեցին։ Այդ պատերազմը որքանով է լուրջ եւ ինչքան որքան է հնարավոր ընդհանրապես դրանից խուսափել։ Ընդհանրապես կայքի ջարդելը, ինչ որ լուրջ մի երևույթ է։ Իմ համար ոչ։ Այսինքն այսօր կայքը կա, այդ կայքը ջարդեցին, 15 րոպե ջարդված մնաց, վերականգնեցին, անցան առաջ։ Մենակ այնտեղ խայքերը պլյուս դրեց, որ մի հատ էլ զորունը։ Հա, այսինքն այդ բանը ворսորտների նման, հա, այսպես ասած։ Հա, նա խաչարեց իր հրացանի վրա, որ ես մի կայք, Հայաստանի այս կայքը, նույնը Հայաստանից։ Մեր վրա է երկի անընդհատ, ամեն օր, ամեն ժամ գնում են գրողներ։ Մենք գիտենք, որ IP հասցեներից են գալիս։ Մասսայական գալիս են, փորձում են ջարդել, չի հաջողվում, հիմնականում հաջողվում է ջարդել սկսնակ վեբ կայքեր գրող ընկերությունների կողմից գրված սայտերը, որոնք լավ պատկերացում չունեն, ինչ է նշանակում անվտանգություն և բոլոր ծակերը չեն փակել ծրագրային ապահովման մեջ, բայց հեղինակավոր ընկերություններ, որոնք մեծ փորձ ունեն վեբ կայք մշակելու, նրանց կայքերը ես չեմ հիշում, որ այդպես ջարդված են։ Այս վերջերս մի 6-7 հատ կայք դեֆեյս են արել, այսինքն փոխել են որոշ նկարներ Ադրբեջանից, Բաքվից, այսինքն Բաքվի IP համարներից։ Իսկ որ ասում է, ենթադրենք, Ալ-Կաիդան ջարդեց, չգիտեմ, ԱՄՆ արտարադատության նախարարության կամ դատախազության կայքը, դա ավելի լուրջ բան է, չէ՞։ Թե նույն ձևով է դա արվում։ Նույն ձևով ամեն մի ցանցում կա իր անվտանգության մասնագետը կամ մասնագետներ, որոնք հետևում են, փորձում են այդ բոլոր գրողները կանխել, կան ծրագրային մեծ քանակի ուրեմն ծրագրեր, որոնք թույլ են տալիս կանխել կամ մոնիտորինգ անել, ուսումնասիրել, թե ինչ է կատարվում, որտեղից է գալիս, եւ եթե վտանգավոր է, ապա կանխել Հայաստանի կառավարությունը, հանձնարարել ազգային անվտանգության ծառայությանը, որպեսզի նա կանխի պետական մարմինների կայքերի նկատմամբ որևէ ոտնձգություն, որը հաջողությամբ կատարում է ազգային անվտանգության ծառայությունը։ Քանի որ ձեր կազմակերպությունը առաջին անգամ է ներկայացված, հա, մեր հաղորդաշարում, դուք մի երկու խոսքով, քանի երկու րոպե էլ մնաց, էլ ինչով եք զբաղվում, այ թվարկածը հասկացանք, էլ ինչով եք զբաղվում ձեր կազմակերպությունը։ Դե ինտերնետ միությունն ապահովում է առաջինը, այդ սերտը, ասեցի, համակարգչային անվտանգություն մեր հիմնական գործունեությունից բացի։ Այո։ Մենք այսօր վարում ենք կույր և վատ տեսնող ինտերնետ օգտվողների համար մի դասարան, որը օգտվելով առիթից տեղեկացնեմ, Սարյան 22, ուրեմն վատ տեսողություն ունեցող կամ կույր ինտերնետ օգտվողները կարող են գալ, 15 համակարգիչ կա, կարող են գալ, անվճար, այո, այո, անվճար կարող են գալ օգտվել։ Հիմնական գործունեությունը AM տիրույթում դոմենների գրանցումն է։ Իսկ կարող եք ասել, ասենք, անցած տարի 2011 թվականին քանի դոմեն եք գրանցել։ Ես կարամ ասեմ, այս ընդհանուր Հայաստանում գրանցվել է 17,400 դոմեն։
այսօրվա վիճակում, դա բաց տեղեկատվություն է։ Դու մեր 2-3000 հատ մեկ տարվա մեջ, 2000 հատ։ Դա մեր հարևանից շատ է, քիչ է։ Շատ է։ Շատ է մեր հարևանից, հա։ Ադրբեջան 13000 հատ է, ներ չգիտեմ ինչքանով է դա հավաստի։ Ինտերնետ միությունը նաև համագործակցում է այսօրվա մեր հանդիպման առիթը հանդիսացող անվտանգ ինտերնետի օրը, որ կա, հա։ Safe ինտերնետ, անվտանգ ինտերնետ հասարակական կազմակերպության հետ մենք ունենք թեժ գիծ միջազգային, հա, կազմակերպությունը, թե ինչ։ Safe ինտերնետը հայկական կազմակերպությունն է, որը համագործակցում է միջազգային կազմակերպությունների հետ մի շարք ծրագրերի շրջանակներում։ Այդ Safe ինտերնետի համար մենք տրամադրում ենք թեժ գիծ, որով ծնողները իվիճակի են զանգարել և տեղեկացնել այն պրոբլեմների մասին, որոնք իրենք տեսնում են երեխաների կողմից ինտերնետի հասանելիության այդ պրոցեսում։ Այս թեժ գիծը անմիջապես ուղարկում է այդ տեղեկատվությունը Safe Internet։ Նու կարելի է email-ել ուղարկել Safe Internet-ն իր հերթին, ուրեմն վարում է այդ անվտանգ ինտերնետի հետ կապված ուսուցման հարցերը, իրազեկման, երեխաները ինչպես պետք իրենց վարեն սոցիալական ցանցերում, այս ուղղվածությունը։ Այսինքն խորհուրդներ են տալիս մեզ ծնողներից, թե ինչպես ընդհանենք փակել պոռնոսայթները, հա։ Հա, օրինակ, այդ մենք ես ճիշտ ասած համարում եմ, որ ցանկացած բովանդակության ֆիլտրելը դա անիմաստ եւ վնասակար մի գործ է։ Ես համաձայն չեմ, որ կարելի է տեղեկատվությունը ֆիլտրելով հասնել ինչ-որ մի դրական։ Ավելի լավ է դաստիարակել երեխային։ Ընդանիք, այո, դաստիարակել, բայց դե հիմա ծնողներն էլ մեկը պետք է դաստիարակի, սա էլ ուրեմն ֆինանսական միջոցները, դպրոցում, բարոյականություն, մի խոսքով այնպիսի ընդհանուր հարցեր են, որ բայց միանշանակ կարելի է պնդել, որ ցանկացած սահմանափակում ինչ-որ մեկը նայել է, տեսել է, որ ահա, սա կարելի է նայել, և որոշել է, որ ես չպետք է նայեմ, սա հիմարություն է, ես ինքս պետք է որոշեմ, չէ։ Երեխաների դեպքում իհարկե մոտեցումները մի քիչ տարբերվում են, բայց եթե դուք համարում եք, որ կայքը վնասակար է, ապա անպայման չի այդ կայքին տրամադրողի միջոցով կայքի հասանելիությունը սահմանափակես, գոյություն ունի ոստիկանություն, գոյություն ունի ազգային անվտանգության ծառայություն, նրանց սուրբ պարտականությունն է հանցագործություններից մեզ զերծ պահելը։ Օպերատորը ինչի պետք է կտրի այդ գիծը։ Եթե դատական որոշում կա, խնդրեմ, դատական որոշումը պարտավոր ենք կատարել, դա օրենքի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, Գրիգոր Սարյանն էր իմ զրուցակիցը, վաղը մենք նորից կհանդիպենք, տեսնում։